Թվային հեռուստատեսության համար անհրաժեշտ ընդունիչ սարքերը տրամադրվելու են 46494 ընտանիքի։ Ծրագիրն իրականացնում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Կառավարությունը սահմանել է, անվճար սարքերը կարող են ստանալ ոչ բոլոր սոցիալապես անապահով ընտանիքները։ Աջակցությունը տրամադրվում է միայն անապահովության 36.6 միավոր ունեցողներին։ 2015 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ, որ ընտանիքի անապահության միավորը եղել է 34.6% եւ ավելի բարձր, նրանք ներառվել են ցուցակներում։ Սարքերը Հայաստան են ներկրվել երկու փուլով հունվարին, հիմա ընթանում են բաշխման աշխատանքները։ Սարքերը դեռ բաժանվում են Երևանում, Արմավիրում եւ Վայոց Ձորում, մյուս մարզերում բաշխման աշխատանքները գրեթե ավարտվել են։ Համապատասխան ցուցակները տեղական ինքնակառավարման մարմիններում են, դրանք կարելի է գտնել սոցիալական ապահովության տարածքային բաժանմունքներում։ Աշխատանքներն իրականացվում են մարզպետարանների սոցիալական աջակցության տարածքային գործակալությունների կամ Երևան, Գյումրի, Վանաձոր, Արարատ, Ջերմուկ քաղաքների սոցիալական աջակցության տարածքային բաժինների աշխատողների միջոցով։ Պաշտոնական տվյալով Հայաստանում մոտ 130,000 սոցիալապես անապահով ընտանիք կա։ Նրանք, ովքեր գրանցված են ցուցակներում, ունեն ապահովության 34.6 միավոր, սակայն Հայաստանում չեն, սարքեր չեն ստանա։ Նրանց փոխարեն դրանք կտրվեն ուրիշ ընտանիքների։ Որոշողը կրկին մարզպետարաններն ու քաղաքապետարաններն են, եթե կան քաղաքացիներ, որոնք համաձայն չեն որոշման հետ, ապա կա բողոքարկման կարգ։ Ցանկացած իրավունք, որը այս համակարգով է տրվում կամ սոցիալական աջակցության ոլորտում որևէ իրավունք, կա բողոքարկման կարգ վերադասության կամ դատական կարգով։ Վերադասությունը համապատասխան մարզպետարան կամ քաղաքապետարան, դրանից հետո բնականաբար նաև նախարարություն, եւ եթե քաղաքացին բոլոր դեպքերում համաձայն չէ այդ որոշումների հետ, կարող է նաև բողոքարկել դատական կարգով։ Հայաստանը հունվարի 1-ից անցել է թվային հեռարձակման, սակայն անալոգային հեռարձակումը դեռ չի անջատվել։ Գործընթացը վերջնական կիրականացվի այն ժամանակ, երբ անվճար տրամադրվող սարքերի բաշխման աշխատանքներն ավարտվեն։ Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։